Տնտեսական երաժշտության անմոռանալի 11 օր։ Հուլիսի 4-ից 14-ը Սյունիքի սիրտը կրկին հյուրընկալում է Կապանի միջազգային երաժշտական 4-րդ փառատոնը։ Միջազգային ճանաչում վայելող տասնյակ պրոֆեսիոնալ երաժիշտներ այս օրերին կբավարարեն կապանցիների եւ փառատոնի հյուրերի ճաշակը։ Եկել եմ նոր ինչ-որ հավես էմոցիաների հետևից, հիմնականում գալիս եմ ջազի լսելու համար, բայց իհարկե կլասիկան էլ իր տեղ ունի ու կարող եմ ասել, որ միայն հաճույք ենք ստանում, վայելում ենք։ Այն հաճույքը, որ ես ստանում ամեն տարի այստեղ հաճախելուց, ուղղակի դա անբացատրելի է։ Ես շատ եմ սիրում ֆեստը ու ամեն անգամ պարտաճանաչ ամեն օր գալիս եմ։ Ու այդ զգացումները, չգիտեմ, զգացմունքները, որ ես ունենում եմ ընթացքում, դա ուղղակի երկնային է, չգիտեմ, շատ եմ հավանում։ Հիասքանչ ծրագիր են խոստանում կազմակերպիչները, ավանդույթի համաձայն պահպանելով ինտրիգը։ Փառատոնն իսկապես բարձր մակարդակով է կազմակերպված։ Կարելի ասել արդեն ինձ կիսով կապանցի եմ զգում։ Քաղաքը մեզ ընդունեց բացառիկ ջերմությամբ ու բարեհամբույր վերաբերմունքով, եւ այդ պատճառով այստեղից հեռանում եմ միայն ամենադրական զգացողություններով։ Կապանցի հանդիսատեսը չափազանց ջերմ է, իսկ դահլիճի անկեղծ ընդունելությունն ամեն անգամ մեծ ոգևորություն ու հաճույք է պատճառում։ Կապանցի հանդիսատեսի ջերմ ընդունելության եւ անմիջական շփման մասին խոսում են բոլոր արտիստները, ովքեր գոնե մեկ անգամ հանդես են եկել այս բեմում։ Մեր բոլորի համար էս միացումը ու հիմա արդեն տեսնելով մեր ունկնդիրին, որ մենք ոնց որ տարվա ընթացքում ենք արդեն կապի մեջ, տարբեր սոցիալ մեդիայով եւ այլնով ու սա բոլորիս համար մի շատ կարեւոր ակնթարթ է, կարեւոր 10 օր է շատ ուրախ կլինեի, եթե սա լիներ ընդմիշտ, որովհետև բոլորիս համար այս ուրախությունը։ Ուղղակի խնդրում են, որ մեզ հետ կան կապան, այսինքն մենք կապանը իսկապես բոլորս միասին դրել ենք աշխարհի քարտեզի վրա։ Եզակի երաժշտական գործիքների ցուցադրություն, հայաստանյան եւ համաշխարհային պրեմիերաներ, վարպետաց դասեր։ Տարեցտարի փառատոնի ձևաչափը կատարելագործվում է, փաստում են կազմակերպիչները։ Ամեն տարի մենք փորձում ենք կատարելագործել, առաջի տարին որ եկանք կոնկրետ այս սենյակը չկար, երկրորդ տարին վերևի սենյակը չկար ու ինչ որ պահ գալիս, որ ասում ես հերիք է արդեն ամեն ինչ պատրաստ է, մի տարի հանգստանանք, բայց չենք կարողանում։ Այս տարի մենք սարքել ենք խոհանոց, որը փառատոնի ժամանակ կծառայի փառատոնի մասնակիցներին եւ ուսանողների համար, իսկ փառատոնից հետո բնականաբար արվեստի կոլեջին դա մեր կողմից փոքրիկ նվեր, ամեն տարի փորձում ենք մի նվեր թողնել Կապանում եւ այդ ավանդույթն չենք խախտելու, ես վստահ եմ։ Առաջին տարին, երբ մենք կազմակերպեցինք փառատոնը, մենք հույս ունեինք, որ այն կդառնա ամենամյա եւ ինչպես արդեն նշվեց, սա արդեն 4-րդ անգամն է, 4-րդ տարին է, որ անընդմեջ փառատոնը տեղի ունենում Կապանում եւ իրապես այն դարձել է արդեն ավանդույթ եւ մենք կարելի ասել, որ չենք պատկերացնում Կապանը առանց միջազգային երաժշտական այս փառատոնի։ Միջազգային այս փառատոնը նախաձեռնելու եւ կազմակերպելու ճանապարհը հնարավոր չէ անցնել առանց համախոհների եւ աջակիցների։ Տարեցտարի համալրվում է նաեւ Կապան ֆեստի ընկերների շրջանակը։ Առաջին եւ ամենակարևոր աջակիցը, առանց որի մենք այս ամեն ինչ չենք սկսի, դա Գևորգ Պարսյանն է, Կապանի համայնքապետը, այնուհետեւ մեզ երկրորդ տարվանից միացավ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, շատ մեծ կարևորություն տալով փառատոնին, արդեն պետական ներկայություն տալով, իհարկե մեր գլխավոր հովանավոր ԶՊՄԿ-ն, որոնք որ առանց հարցնելու եւ առանց ճշտելու միշտ մեզ բարեկամ են եւ փառատոնի առաջին հովանավոր եւ ֆանատ կարելի ասել, մեր ունկնդիր, մեր ընկեր։ Փառատոնը, այո, 4 տարին անընդմեջ տեղի ունենում։ Անցած անգամ էլ առիթ եղավ ասելու, իսկապես նա արդեն կայացել է եւ Կապանը հայտնվել է այդ միջազգային, այսպես կոչված դասական երաժշտության միգուցե քարտեզի վրա, որի կապակցությամբ բոլորիս շնորհավորում եմ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը միշտ համայնքի կողքին է կանգնած նման միջոցառումներ, եթե միշտ մեծ սիրով կհովանավորենք եւ փորձենք մեր փոքր լուման
ներդնենք նման լավ ծրագրերի մեջ։ Փառատոնի բացումն իրենց ներկայությամբ պատվել էին Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը, Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարի տեղակալ Տիգրան Վիրաբյանը, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի տեղակալ Կայուն զարգացման գծով տնօրեն Արմեն Ստեփանյանը։ Բազում կապանցիներ 11 օր շարունակ անհամբերությամբ կհետևեն տաղանդավոր արվեստագետների ելույթներին։ Անի Գրիգորյան, Արթուր Հայրապետյան, Սյունիք, Լուրեր։